Nzdik ampopum gadarenk uremen inch knashanagi hokyankist nanchetsialnera hishadagelu aritmane hishel ayl khoskum inchves mek mer voghch paregamnera gehishenk aynvesal mezme pajnavats antsere yerfor gehishenk aniga hokyankist e bats mys komen nanchetsialnera garik unin kani vor mahatsats e anun garik unin hishvelu այլևս այս աշխարհին հետ կապ չունեն։ Չմոռնանք, որ Աստված մերեներու Աստված չէ, այլ ողջերու Աստված է։ Նայեցեք Ուգասու ավետարանը ինչ կսե, 20-րդ գլուխ, 38-րդ համարը։ Ասիկա կնշանակե, թե Աստված մերեներուն Աստվածը չէ, այլ ողջերուն, որովհետև իրեն համար բոլորն ալ գենթանի են։ Ուրեմն ասիկա կնշանակե, որ մենք երբ որ նչեցյանները գհիշենք, խորքի մեջը նչեցյալները քունի մեջ են, ինչպես մենք ամեն օր կքանանանք, կեսօր կքանանանք, երեկոյան ավելի երկար կքանանանք, որպես ողջեր, իսկ նչեցյալները քիչմը ավելի երկար կքանանան, մինչև վերջին թադաստան, որովհետև Աստված մերելու Աստված չէ, այլ ողջերու, անոր համար նչեցյալները գարիք ունին նաև մեզի, և ապրողներուս բարդականությունն է, մանավանդ եկեղեցական արարողություններուն ժամանակ հանքստյան գարկը երբ կա, սամոսները երբ կգարտանք հանքստյան շարականները, շատ հստակ նաև եկեղեցական արարողության մեջը այս բացատրությունը կա. Եղիցի հիշադակ իսուր բադարակս աղաչեմ, թող հիշվի բադարակի ժամանակ անոնց հիշադակը և եկեղեցին, թե իր զինվորյալ հանգամանքով, թե հաղթական իր հանգամանքով, բարդականություն ունի նչեցյալներուն համար հիշելու։ Եկեղեցու օրենքն է աղոտկը, անձնական հավաքական մանավանդ պատարակը, որում վերջավորության հոգյան քրիստյան արարողություն կկատարվի, և նաև մեր հայրերուն նաև աստվածապանությունը և քրության մեջը շատ հստակ նաև նչեցյալները նաև հանգիստ գտնելու համար, օգնելու համար մենք պետք է նաև բարեգործություն կատարենք։ Այդ բարեգործությունը աղոտկը լա, հոգեհանգիստ կլա, նաև մադաղ կլա, և այլ նաև բարեբաշտական սովորություններ։ Նչեցյալները մեղքի գաբանքներ են, ցևոմը գազադին, ոչ թե իրենք իրենց ջիկով կամ իրենց արժանիքով, այլ եկեղեցու նաև օժանդակությամբ, և այդ եկեղեցու օժանդակությունը մենք ենք ողջերս մեր աղոտկով, բադարակի հիշադակությամբ և նաև հաղթական եկեղեցու նաև բարեխոսությամբ, որովհետև ողջերը աբաշխարելու հնարավորություն ունին, գրնան նչեցյալներուն նաև բարեխոսել, մերածները արդեն կացած են, և անոնց հոգիները սպասողական վիճակի մեջ է, բայց մենք, քանի որ ողջ ենք, դագավին միջոց ունենք խոստովանելու և նաև անոնց համար բարեխոսելու։